Պակիստանի Կարաչ քաղաքում տեղի ունեցած հրդեհի հետևանքով մահացածների թիվը հասել է 60-ի, 35-ը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Դեպքը գրանցվել է Կարի գործարանում, ընդհանուր թվով գործարանում աշխատում էր 450 մարդ։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Հրդեհի բռնկման պատճառները հայտնի չեն։ 3-1 այլ հրդեհ էր բռնկվել Լահոր քաղաքի, այս անգամ Կոշիկի գործարանում, մահացել էր 23 մարդ։ Պակիստանի կառավարության քննադատները համարում են, որ արդյունաբերության ոլորտում նման վթարների պատճառը կոռուպցիան է և իշխանությունների անարդյունավետ աշխատանքը։ Մեկ այլ խոշոր հրդեհ անցած գիշեր բռնկվել էր արդեն Ռուսաստանում։ Մերզմոսկովյան Եգորովսկ քաղաքում գտնվող Կարի ֆաբրիկայում այրվել էր ոչ մեծ մակերես, շուրջ 40 քառակուսի մետր, սակայն դրա հետևանքով մահացել էր 14 մարդ։ Բոլորն էլ Վիետնամի քաղաքացիներ են, որոնք ապօրինի աշխատել են գործարանում։ Արդեն փաստվել է, որ վիետնամցիները չեն կարողացել դուրս գալ այրվող տարածքից, քանի որ դռները դրսից կողպած են եղել, որպեսզի ներգաղթային ծառայության աշխատակիցները չգտնեն նրանց։ Արդեն հայտնում են, որ մեկ ամիս առաջ իրավապանները նույն շրջանում ստուգումներ են անցկացրել և չեն գտել որևէ մեկին։ Իսկ հրդեհից անմիջապես հետո հարակից մեկ այլ շենքում բացահայտվել է ևս մեկ ընդհատակի արտադրամաս։ Ոստիկանները այնտեղից բերման են ենթարկել 60 անօրինական բնակվող վիետնամցու։ Գործի արդիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։